Սիրելի հայրենագիտներ, նախ եւ առաջ վերջին դերեկություններ։ Անցած ժամերի ընթացքում մեզնից շատերը արդեն դերեկացած կլինեն, որ երեք գեսկիշելվանից սկսած Սասնաձրի խմբի դղաների գտնված վայրում, այսինքն ՎԲՑ գնդի տարածքում հոսանքը անջատված է, հիմա արդեն մոտավորապես ժամը 22-ն է մոտենում, 22 ժամ է, որ դղաները սնունդ չեն ստացել, գաբը շատ ճապազանց դույլ է իրենց հետ, արդակին գաբը, և գումարած դրան մի շատ կարևոր էական պաստ, այնտեղ կա վիրավոր, և երեկ ժամը 24-ից սկսած բժիշկ չի մոտենում. Սա իրականությունն է, որ դիրում է այսօր մեզնից մի քիչ հեռավորության վրա, և սա պատահում է այն բարակայում, երբ երեկ, ինչպես բոլորս գիտենք, Սասնաձրի խմբի դղաները ազատ արձակեցին իրենց մոտ գտնվող բոլոր ոստիկաններին. Իսկ մինչ այդ, դեռևս առաջին օրերին բոլոր հիվանդ, թեգուս փոքր վիրավոր, կամ գալ այնտեղ մի ոստիկան, որի նշանդրեքի օրն է լինելու անցյալ շաբաթվա ընթացքում. Այսինքն դրաները ցուցաբերեցին մարդկայնություն, բարի կամքի դրսևորում և նրանց բաց թողեցին. Իսկ այսօր ոչ վիրավորի համար բժիշկ կա, ոչ սնունդ, ոչ էլեկտրական հոսանք. Եվ ասեմ, որ իբրոք այս վերաբերմունքին մի քիչ առաջ այդ տարածքի մոտակայքում վարվեց ոստիկանական մի գազել. Այս վերջին զարգացումները, սիրելի հայրենագիտներ, մեզ պիտի հուշեն, թե մենք այստեղ ենք գտնվում երկու նպատակով. Մեկը, որովհետև պաշտպանում ենք իրենց առաջ կաշած նպատակները, քաղաքական պահանջները, որոնք մեր երկրի ազատության և ինքնիշխանության պահանջներն են. Եվ մենք պաշտպանում ենք իրենց, որովհետև առաջին հերթին պաշտպանում ենք, մենք սիրում ենք մեր հայրենիքը և ուզում ենք մեր հայրենիքը այսօրվա ապրի ազատ, անկախ։ Ուրեմն չմոռանանք, որ մենք ունենք խնդիր այս քաղաքական նպատակները հասցնել իրականացման, և մենք ունենք խնդիր մշտապես սադարգանքնել այդ տղաներին, չլրել, բանջատեր լինել իրենց և մեր բոլորի իրավունքներին։ Լսենք քաղաքական խոսքեր այստեղ, բայց միշտ իմանանք, որ մենք սովորական հանրահավաքի չենք եկել, այլ եկել ենք վճռական մեր պայքարը հասցնել ավարտին և պաշտպանել, սադարգանքնել մեր տղաներին։ Վերստին հիշենք ինչ են այդ տղաների և մեր գլխավոր խնդիրները. Սերժ Սարգսյանի և ներկա վարչակարգի հերացում, բավական գարջ ժամանակում, այսինքն օրերի ընթացքում հայ ժողովրդի, Հայաստանի քաղաքացուն վստահության արժանի ղեկավարության ձևավորում, ներկա ժամանակներում ամենա
հրադապ հարցերից մեկի բացառում, այսինքն Արցախյան ազատագրված տարածքների հակառակորդին հանձնման ցանկացած մտքի անգամ բացառում։ Եվ վերջապես այս բոլորի բսակը ինքնիշխան, ազատ, արդար Հայաստան պետության, ես նորից ասեմ, չեմ ուզում ասել վերը հաստատում, որովհետև ցավոք մեր պատմության ընթացքում շատ երկար ժամանակ է չենք ունեցել, կամ ընդամենը 1-2 տարի ենք ունեցել, ինքնիշխան, ազատ և արդար Հայաստանի հաստատում գայացում։ Այս առումներով ես ուզում եմ հանդրադառնալ երկու երևույթի։ 7 օրեր առաջ սկսած այս ճգնաժամային իրավիճակի հանգուցալուծման նպատակով տարբեր ջիքեր տապվեցին։ Այնտեղ իր մասնակցությունը փորձեց բերել նաև Արցախի ազատամարտի հերոսամարտի հերոսներից մեկը գեներալ Բալասանյանը։ Ներողություն, մնանք հարգանքով, Ես ուզում եմ մեզ բոլորիս զգուշացնել մի որ բոլորս գիտակից լինենք և այստեղ և Արցախում։ Գիտեք, երբեմն շատ նուրբ գործողություններ կարող է տեղի ունենան։ Ես չեմ ուզում գնահատականներ տալ կատարվածին, սակայն գիտենք, որ երեկվա որոշ արտահայտություններ որոշակի դրամատություն ստեղծեցին գեներալ Բալասանյանի նկատմամբ։ Ես չէի ցանկանա դա, ես դա անձնական խնդիր չէ, որ հիմա այստեղ վերեմ հանում։ Մենք պիտի իմանանք, որ գեներալ Բալասանյանը Արցախից է, հայ մարդ է և նաև Արցախում ընդդիմադիր պատգամավոր է։ Ես մեզ բոլորիս զգուշացնում եմ, որ որ այս վերջին 2-3 օրերի զարգացումները և այն հանգամանքը, որ Բալասանյանը Արցախից է և ընդդիմադիր է, մենք թույլ չտանք, որ դա օգտագործվի վերստին այսպես կոչված երևանցի արցախցի, հայաստանցի արցախցի նման հարցերի արձացմանը, կավլիցի։ Ես ինքս պայքարելու եմ ցանկացած նման երևույթի նկատմամբ, եթե այդ առումով ինչ-որ դրամատություններ լինեն կապված գեներալ Բալասանյանի երեկվա ունեցած որոշ արտահայտությունների և այլն։ Մենք պիտի հասկանանք, որ իրավիճակը շատ նուրբ է և գիտակցված կամ չգիտակցված նման զարգացումներ կարող են շահարգվել մեր արտաքին և ներքին հակառակորդների կողմից, և ես վերստին գոչ եմ անում զգաստության, հորդորում եմ մեզ բոլորիս զգաստ լինել և ցանկացած նման իրողություն թույլ չտալ, որ սասանի և դադանի մեր ազգային ներքին միասնությունը։ Արցախցին լավ է հասկանում, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում, Արցախցին լրիվ հասկացավ, թե ինչ տեղի ունեցավ ապրիլյան պատերազմի ժամանակ, և չկա այսօր Արցախ Հայաստան տարբերություն, կա Հայաստան, մեկ Հայաստան։ Երկրորդ անգամանքը, որին ուզում եմ անդրադառնալ, և որը վերսին առնչվում է այն 4 հիմնական բանջարեղեն, որոնք մի քիչ առաջ վերստին հիշեցինք բոլորս, դա կապված է մեր երկրի ինքնիշխանությանը։ Այսօր դեղի է ունեցել մեր երկրից դուրս մի նոր իրողություն,
Vorer devialne, vorer mikutse, meznitz voman kamşadere, alten vori masin deryagen. Rusastani Federasyayı artkoz nakara Sergey Lavrov, haydararele, vor Rusastani Federasyan badraste mianalu, turkalezu yergeneri hamakozaktutyan miutyana. Da arten Rusastani korzne, da mer korzici. Bayc hay Cumhurbaşkanı ev Hayastani aysor pastatsi regavarutyuna stantsnats martik. Pidi imanan. Ait martik pidi imanan. Hay Cumhurbaşkanı lav gidi. Vor ais zarkatsumnere ev ayn paste vor Hayastane kul ar kul, kul ar kul, kayl ar kayl հանցնվում է հյուսիսային մեր հարևան երկրին նման զարկացումներով, նման զարկացումներով, դա մեզ ուղում է սլավոնատուրկական ինչ-որ ձևի միություն։ Ես երբեք չեմ արդարադրվել, հակառուսական արդարություններ չեմ ունեցել և այսօր էլ այս պահին չեմ ունենում։ Հայաստանը եւ Ռուսաստանը պիտի մնան բարեկամ երկրներ։ Բայց դա միայն հայ ժողովրդի հնազանդեցմամբ չէ, որ հնարավոր է անել։ Դա հնարավոր է անել, եթե Հայաստանի եւ Ռուսաստանի միջև կգայանան արդար համահավասար հարաբերություններ։ Իսկ սլավոնատուրկական միությունը չի կարող լինել այն վայրը, որտեղ կարող է գնալ Հայաստանը։ Սա պիտի իմանան Եվրուսաստանում և Բաղրամյան 26-ում։ Հայ ժողովրդի համբերությունը սահման ունի։ Ես նորից եմ գրտում, Հայաստանը և Ռուսաստանը ոչ թե կարող են լինել, պետք է լինեն բարեկամ երկրներ, բայց արժանապատիվ բարեկամություն պիտի լինի դա։ Եվ մեր ընկերների այս ընդվզումը նաև ընդվզում է Հայաստանի ինքնիշխանության համար։ Այսօր Ռուսաստանը կարող է լինել, բան կարող է լինել արևմուտքը կամ հյուսիս արևելքը կամ հարավ արևմուտքը, ոչ մի նշանակություն չունի։ Մեզ համար Հայաստանի ինքնիշխանությունը ամեն բանից վեր է։ Եվ մեր բայկարը, մեր դրաների բրնգացած բայկարը, ինքնիշխան, ազատ, ժողովրդավարական, սոցիալական, ազգային, մարդկային արժեքներով, մարդու իրավունքների արժեքները հարկող Հայաստանի համար այդ պայքարը արդեն բռնկված է, և մենք բոլորս միասին հասցնելու ենք հաղթանակի։